Ավանգարդիզմը ի հայտ եկավ իմպրեսիոնիզմից և պոստիմպրեսիոնիզմից հետո։ Հենց իմպրեսիոնիստներն էին առաջինը, որ փոխեցին նկարչության օպտիկան և ասեցին իրենց խոսքը նկարչության մեջ, կերպարվեստի մեջ, որ նկարիչը նա չէ, ով վերարտադրում է իրականությունը ռեալ իմաստով, այլ նկարիչները նրանք են, ովքեր այս ամեն ինչը անցկացնում են իրենց էմոցիաներով և կտավը արդեն դառնում է նկարչի ստեղծագործությունը։ Իմպրեսիոնիստները ի դեմս Կլոդ Մոնեի, հետո պոստիմպրեսիոնիստները ի դեմս Վան Գոգի, այսպիսով ճանապարհ էին հարթում Կազիմիր Մալևիչի և նրա Սև քառակուսու համար։ Եվ այդ ավանգարդիստական խոսքը, սուպրեմատիզմի խոսքը, որ ասեց Մալևիչը, դա այն էր, որ ես նկարիչ եմ և ես այդպես եմ տեսնում։ Այս խոսքը հետագայում մտավ ժողովրդի խոսակցականի մեջ ու դարձավ այսպես ժողովրդական արտահայտություն։ Ես այդպես եմ տեսնում։